Հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, երկե ես կուզենայի, որ մենք ես հարցը քննարկեինք մյուս հարցի հետ, որը վերաբերվում է օղուն և կոնյակին, դե արդ կլինի երկու անգամ խոսելու, որովհետև այնտեղ էլ կարևոր բաներ կան, այնուամենայնիվ այս լուծումները ինձ թվում է կիսատ լուծումներ են և դրանցից լուծումներ չեն, նույն կոնյակի մասով 15 միլիոն դրամ բան կա, դուր կա, ոչ ոք չի մտցում, ոչ մի նոր կոնյակի արտադրություն արդեն 15 տարի չկա։ Լավ, այդ կոնյակից կխոսենք, երբ որ գնում ես Ֆրանսիա, ասենք, պարզվում է Հենեսի կամ Մարտել կոնյակը ոչ այլ ինչ է, եթե ոչ 10,000 փոքրերի մոտ արտադրած փոքր ցեղա, որը ննջասենյակում է տեղավորում շշալցման արտադրամասը, եւ դա է աշխարհի բանը։ Հենեսին պատվիրում է շշալցում տալիս են։ Էսա։ Մարտը ստեղծում է բիզնես փոքրի համար։ Մեր մոտ խոշորները գրում են, մոլ են բացում, առևտուրն էլ են գարիբ ժողովրդի ձեռից, որը ուրիշ բան չանեն։ Էսա, հիմա սա։ Նախ եկեք ճշտենք, լիցենզիա այստեղ պետք է, թե չէ։ Լիցենզիոն գործունեությունը մակրոտնտեսական քաղաքականության ծառայություն է, մենք ենք որոշում, լիցենզիա պետք է, թե չէ։ Ես կարծում եմ, որ այստեղ լիցենզիա պետք է։ Չնայած ես այն մարդն եմ, որի օրոք 900-ից լիցենզիան դարձել է 30։ Բոլորն ասում են, օրինակ ես գտնում, որ տաքսի քշելու համար լիցենզիա պետք չի, խանութի համար լիցենզիա պետք չի, պիտի գրանցվի ու քշի մարդը, բժշկության համար պետք է, իրավաբանության համար, այո, հանքի հետ գործունես, որը ժողովրդին է պատկանում, լիցենզիա պետք, լիցենզիա տալու միտքը պետք է կապված լինի հանրայնության utility-ի աստիճանի հետ, լավ, այստեղ լիցենզիա պետք է, դուրք պետք է, թե չէ, գտնում եմ, որ դուրք է պետք, ոչ, ես գտնում եմ հստակ, առաջ գնալով պարոն Հարությունյանն ասես, բայց ես մի քիչ առաջ կգնայի և կասեի, դուրքը պետք է տալ որոշակի ծավալի դիմացումի անգամ, 1000 տոննա հանելու համար այսքան դուրք ես տալիս, ավելին ես գտնում եմ, որ դուրքի հետ միասին դեպոզիտ պիտի լինի, փոքրիկ դեպոզիտ կամ մեծ, նայածին չես անում, սա կարևոր է, նայեցեք, հարց բարձրացվեց պահանջի հետ կապված, չէ, երկու անգամ, իղբայր, ախր եկեք հասկանանք, եկեք գնանք նախագահին ասենք, լսեք, պարոն նախագահ, դուք ես պահանջի հետ կապ ունեք, թե չէ, եւ եթե դուք կապ չունեք, պահանջի կինը, որ իրական անգամ իշնում է, ինչու՞ մեր մոտ արտադրություն իրական անգամ բարձանում, ես ո՞վ թալանում ես պետությունը, հա, ճիշտ հակառակը պիտի անենք, չէ, չենք անում, մենք ինչ է, դարձել ենք Սաուդյան Արաբիայի թագավորը, որը նավթի գինը իրական անգամ իջել է, օրեկան բանը չի բանում, հաջորդը, ռոյալթի թե դուրք, պարոն Այվազյան, կա, ես գիտեմ երեք ձևի վճարում բնության համար, ռոյալթի, մարածպաշար, բնօգտագործման վճար, երբեմն բնօգտագործման վճարի տակ դնում են այն, որ ոչ միայն վերականգնես բնությունը, այլ փոխհատուցես հասարակությանը, այսինքն ի տարբերություն սովորական բիզնեսի, շահույթ արգելվել, եւ այլ, դու մի հատ էլ հատուկ վճար ես անում, որպես կանոն, չեմ պնդում 100%-ով ճիշտ եմ, բայց վստահ եմ, որ 99%-ով ճիշտ եմ, ռոյալթին ճիշտ կիրառել է այնտեղ, որտեղ գործ ունես համաշխարհային գին ունեցող ապրանքի հետ, որպես կանոն դա մետաղներն են, պարտադիր չէ, որ միայն մետաղները լինեն, եւ ես զարց էի տալիս, ես ես ասում եմ, արդյոք սա այն ապրանքն է, որտեղ հնարավոր չէ ռոյալթիով գնալ, որտեղ ես գերադասում եմ ռոյալթին, ռոյալթին խնդիրներ չի առաջնում, պարոն Արվեզյան, համաձայն եք, որ խնդիր չի առաջացնում, կա համաշխարհային գին, ասում եք, այսքան տոկոսը գնից կտաս, քիչնի համաշխարհային գինը քիչ կտաս, կբարձրանա համաշխարհային գինը շատ կտաս, եւ դա արդարա, այդ տեսակետից, այս դուրքը դուրք չի, ճիշտ է նշում է, որտեղ ամեն տարի մոտ սա հարկ, ի՞նչ բանը հարկը, եթե անդադ վերարտադրող դուրքը արդեն հարկ է, եւ սա մեզ համար անընդունելի է, սա մեզ համար կիսատ լուծում է, եւ մի կարևոր բան էլ, ոնց որ ներկայացվեց, իհարկե ես ուզում եմ, որ նաեւ ասվի, բայց ոնց է եղել, որ մենք 100 անգամ սխալվել ենք 6 տարի առաջ, պետք է պատժվի, ախր մենք էլ ենք չէ հաստատել, բացի դա, եթե ինչ-որ մեկը հայտնվել է, որ այս գործունեության մեկը չէր զբաղվել, այդ մեկին ուզում ենք այդ հնարավորությունը տալ, պաշտպանեց եկեք ասեք, ի՞նչ կա դրա մեջ, մարդ ուզում է այս գործունեությունը ծավալել ու առաջացել է օրենքը կարգավորելու խնդիր, կարելի է նույնիսկ այդպես նայել, հասկանում եք, դա կլինի շատ ավելի ազդիվ, հասկանում եք, շատ ավելի ազդիվ կլինի, քան թե մենք նստած հիմա նստած տեղս մտածում ենք, ինչ-որ մեկի համար հարմարեցնում ենք, իհարկե, բացարձակ ճիշտ եք, եթե ոչ մի գործունեություն չկա, սրանով գործունեությունը ծավալում, խնդրեմ, ես նույն
զարգացա ոնց է ֆինանսների նախարարությունը համաձայնվել եկամուտ ապակասում 10 միլիոն, բայց անմիջապես հասկացա, որ որևէ եկամուտը չի ելել, չի ելել։ Այդ օդի մեջ գրված եկամուտ է ելել, չի ելել։ Այնպես որ հարցեր կան, հասկանում եք, տեսեք, այնուամենայնիվ էլի կիսատ լուծում է, այնուամենայնիվ ճիշտ տեղում չի, այնուամենայնիվ կրկնվող դուրք է, այս բոլորը մեզ մտահոգում է։ Երկու երեք տարի հետո չգիտեմ, հանկարծ մեկ է տեսած, մի հատ բանակ է գալիս մարդկանց, ասում են, մենք էլ ենք ուզում օբսիդիան մշակենք, հետո հասկանալու ենք, որ պրոբլեմ կա։ Այնուամենայնիվ չգիտեմ, դուք բոլորդ հիշում եք, որ տարիքես առաջ ներկայացեցի օրենք, և ռոյալթի մասով, ռոյալթի հաշվարկման ձևով ես համաձայն չեմ մետաղի անկերետ, և այն, որ պետք է արգելել օֆշորներից կարևորագույն բաները ծախելը, արգելել։ Մեզ ասեցիք, ճիշտ եք ասում, հեսա կանենք, հեսա տրանսֆերային գնագոյացման մասին օրենք կա, չկա այդ օրենքը, չի լինելու, մնաց 10 ամիս, 11 ամիս, չկա, չեք մերժել, ասել եք, մի քիչ հետո կանենք, արդեն 2 տարի անցավ։ Վախենամ այս օրենքն էլ այդ բախտին արժանանա, որովհետև լիարժեք չի, որովհետև թերություններ ունի վերանշված պատճառներով, շնորհակալ։